Ժողովրդյան, աննարին ոչինչ չկա, ձեզ ցավոտ հավատացեք, աննարին բան չկա, պետք է ճիշտ մարդ, ճիշտ տեղով, փորձ ունեցող, արդյունք ցույց տվող, կազմակերպող, որը կարողանում է կազմակերպի, կարողանում է պարգևատրի, այսօր վերցնում են օրը մեջ պարգևատրումներ, ես կողմ եմ պարգևատրման, բայց արդարացի պարգևատրման, ոչ թե մենակ ասեք թե նախարարներին, չգիտեմ, պատգամավորներին ու մտան, այլ պետք է տան հավասարաչափ։ Տալիս ես, տուր տվյալ ոլորտին 100% պարգևա, մի աշխատավարձի չափով, թող բոլորն էլ ուրախանան, դասուցիչը ստանում է 120,000, նախարարին 18 միլիոն պարգևատրում, ինչ ճիշտ հասկացեք, մեր պարգևատրումը պարտադիր է, որ նախարարի հաշվին ուրիշ տեղ չունի, բայց պետք է ճիշտ աշխատել, իրենց պետք է դնեն դիմացինի տեղը ժողովուրդ։ Այսօր ասում եմ ձեզ, որոշողը դուք եք, ընտրողը դուք եք, ձեր ցավը տանեմ, գնում եք ընտրության, որոշում եք, տեսնում եք, գյուղով իրար հետ քննարկեք, չէ, գյուղով քննարկեք, հետո կանգնենք, գործ ունեք։ Գնացեք ընտրության, ընտրեք ձեր երեխայի, ձեր վաղվա ապագայի համար, ում ցանկանում եք, ում վստահում եք, ես ձեր ծառուկյանն եմ, կընտրեք ձեր ցավը տանեմ, չեք ընտրի ձեր ցավը տանեմ, ոչ կորոշեք, Հիմաց Հատեպեից դուքան հաղթան պատասխանեն իրենց սավը տանեմ, ես ու չեմ կուսակում Ես իրենց շատ լավ եմ ընդունում, շատ չեն քննադատելու բան է, եթե ընդունեմ տեղինակ ընդունեմ, եթե չէ, եթե հարցեր ունեմ պատրաստ Հիմա այսօր մեր սահմանի բարձունքների վրա ադրբեջանցիները կան, թե չկան ժողովուրդ Մեր զավտած ծողերի մեջ նստած են, ճիշտ անդերով ու գնալով իրենց ամրապնդում են, բետոնապարտում են, հզորացնում են, ճիշտ անդերով Նրանց ուզածը նորց եմ ասում, Արևմտյան Ադրբեջան ստեղծելն են Ալիևը վրեժ է լուծում ժողովուրդ, այդ 30 տարվա նրանց խայտարակությունից հետո նրանք վրեժ են ուզում լուծել Մենք պետք է քայլ կատարենք Առաջել էին ասում ժողովուրդ, որ Արցախը Հայաստանը ու վերջ Ասում են մենք եկել ենք հող ազնելու, մենք հող ազնողի նման ենք, որ ազնենք Հետո չետայում հայտարեցին, որ ասեն թե Արցախը Ադրբեջանով է Հիմա նույն է Եթե սենց իրենք ընտրվեցին, նորց եմ ասում 3 ամիսա, 6 ամիսա Արդեն ասում են Սևանը, Գյոչյա և վերջ ու բրծավ Իրենք նպատակը սա նույն Ալիև ասում է, որ ես գալ եմ, իմ ժողովուրդը գալ է բնակվի Տանկերով չեն գալու, ավտոբուսներով են գալու, բայց երբ որ հանկարծ նեղացեցիք զորք են բերել, ասում հատեր պետք է զորքը բերենք տանիքը։ Մեր իշխանությունը ասում է 300,000-ի պատմություն չկա։ Ես ասում եմ բոլորին իրանց էլ 2025 թվական դեկտեմբերի 5 Ալիևի ելույթը նայեք, ասեք այդ պայմանավորվածը ձեր ասածն է։ Ժորժան, հիմա էլ հնարավոր է ամեն ինչ հետ բերելու, պահելու, կազմակերպելու, միասնական, ճիշտ դաշնակիցների հետ, ճիշտ պայմանավորվածություն, մենք խնդիր չունենք Ռուսաստան, Արևմուտք, մենք խնդիր ունենք բոլոր այդ հարաբերությունները պահելու, զարգացնելու, մենք պետք է թշնամանանք, թշնամացան Ժորժան, հիմա ասում է, եթե մեր հետ չես, մեր թշնամիների հետ Հայաստանը, ձեր ցավը տա, հիմա գնանք Ռուսաստան կարող է չթողնել, գազ ասում եմ, քեզ չեմ լավություն անում, ոնց Եվրոպային եմ տալի, նույնակ քեզ եմ տալու։ Ինչ ճիշտ հասկացեք, ես ձեզ նորից եմ ասում, քիչ է մնացել, ճիշտ ընտրություն արեք, եկեղեցի կառուցողի քանդողի միջև, երկիր կառուցողի շինացնողի, երկիր քանդողի արիողի միջև։ Եթե հարցեր ունեք, պատասխանեմ, չունեք, հեսա հարցը, թե չէ գնում եմ հանդիպու ժողովուրդը սպասում է, ես խնդրում եմ, որ բոլորին տեղյակ պահեք, յուղերը, որը կան, հնարավոր չի բոլոր տեղ հանդիպել, իմ ցանկությունը, որ հանդիպեմ, աշկերին նայեմ, ասեմ, որ տեղյակ եմ, գիտեմ, պատրաստ ենք լուծելու, ես իմ գրպանից չեմ ծախսելու, բարեգործությամբ, երկիր չես կառուցի ժողովուրդ, այդ բյուջեի եղած գումարը ճիշտ նպատակային, ոնց որ գուցեբական գումար ես ասում, որ մարդիկ զգան, իրենց մասին մտածող կա,
եւ գումարը նպատակային ծախսում է եւ տարբերություն չես դնում ժողովրդի ոլորտների մեջ, այլ բոլորի հասանելի է եւ ընկալելի է։